Եթե տարիներ առաջ մաշկային հիվանդություններն ախտորոշվում էին պարզ կլինիկական զննումով, ապա հիմա նորարարական տեխնոլոգիաներն են հնարավորություն տալիս լիարժեք ախտորոշելու մաշկային հիվանդությունները։ Գերժամանակակից ախտորոշիչ սարքավորումներն էլ արդյունավետ բուժման գրավականն են։ Մաշկային հիվանդությունների ախտորոշման լավագույն մեթոդը դերմատոսկոպիան է։ Այսօր Նայիրի բժշկական կենտրոնում մաշկային հիվանդություններն ախտորոշվում են հենց դերմատոսկոպի միջոցով, որը հնարավորություն է տալիս մանրամասն ուսումնասիրել մաշկի տարբեր շերտերի գույնը և միկրոկառուցվածքը։ Դերմատոսկոպիայի մեթոդը ստեղծվեց, որպեսզի հնարավոր լինի շուտ հայտնաբերել այնպիսի չարուրակ ախտարումի, ինչպիսին մելանոման է, և օգտագործում էր հիմնականում ուռուցքային պաթոլոգիաների օպտիկական ախտորոշման համար, և ինքնին հանդիսանում էր դերմատոսկոպիայի մեթոդը կամուրջ կլինիկական զննման և ախտահյուսածաբանական հետազոտության միջև։ Դրանով իսկ հնարավոր է լինում անհիմն չարդարացված ախտահյուսածաբանական հետազոտություններ ինվազիվ միջամտություններից խուսափել և անել միայն այն դեպքում, երբ որ կա ցուցում։ Մեթոդը արդյունավետ է, հատկապես ծանր մաշկային հիվանդությունների, այդ թվում մելանոմաների ախտորոշման դեպքում։ Սարքի միջոցով 90% դեպքերում կարելի է ախտորոշել մաշկի քաղցկեղի վաղ փուլը։ Բացի մելանոմայից, դերմատոսկոպիայի միջոցով հնարավոր է կատարել բարորակ կամ չարորակ բնույթի մաշկային ցանկացած նորագոյացությունների, բջիջների սահմանային վիճակների տարբերակված ախտորոշում։ Դերմատոսկոպի օգնությամբ տեսանելի են դառնում ներվերնամաշկային և ներմաշկային, ենթամակերեսային, խորքային, ձևաբանական կառույցների պատկերները։ Ընդհանրապես խալերը առաջանում են մինչև 20 տարեկան հասակ, այսինքն մինչև պուբերտան տարիքը։ Պուբերտան տարիքից հետո առաջացած ցանկացած գունակային գոյացում պետք է հետազոտվի և հստակեցվի բնույթը։ Խալե, թե այլ գունակային ախտարում, այսինքն 20 տարեկանից հետո նոր առաջացած ցանկացած գոյացում պետք է հետազոտվի։ Պետք է հետազոտվեն բոլոր այն գոյացությունները, որոնք փոխվում են։ Որևէ փոփոխության արձանագրում հետազոտության պատճառ կարող է հանդիսանալ գույնի, չափերի, կոնսիստենցիայի, եթե արդեն իսկ առկա գոյացությունը, մինչև 20 տարեկանում առաջացած, աճում է, չափերով մեծանում է, գույնով պոլիքրոմատիկ է դառնում, մկանում է եւ այլն, ինչ որ փոփոխություն է նկատվում այդ գոյացության մեջ, անպայման պետք է հետազոտվի։ Միջամտությունն իրականացվում է մաշկաբանի կողմից։ Հետազոտությունը պարզ է, չի պահանջում հատուկ պատրաստվածություն։ Չունի հակացություններ, կարող են հետազոտվել նաև հղիները, տարեցներն ու երեխաները։ Միջամտության ընթացքում հզոր լույսի աղբյուրն ուղղվում է նորագոյացությանը, որը ընդգրկում է մաշկի բոլոր շերտերը։ Խոշորացույցի շնորհիվ բժիշկը կարող է ուսումնասիրել պաթոլոգիայի բնույթը և որոշել նորագոյացության վտանգը մարդու առողջության համար։ Գերմանական Հեյնե ընկերության վերջին դերմատոսկոպն է, կարելի ասել, որը ադապտերի միջոցով կցվում է ֆոտոկամերային դերմատոսկոպիկ պատկերների ֆոտոդոկումենտացիայի նպատակով։ Ինչի համար է պետք է ֆոտոդոկումենտացիան իրականացնել, որովհետև կան խնդիրներ, որոնց ժամանակ անհրաժեշտ է իրականացնել դինամիկ հսկողություն։ Այսինքն, ֆիքսում ենք պատկերը այս պահին և համատում ենք 3 ամիս անց դինամիկ հսկողության հնարավորություն են ձեռնում, որպեսզի հասկանանք փոփոխություն, օրինակ, գոյացության մեջ լինում է, թե չէ, ենթադրենք խալ ընկալվող գոյացությունը փոփոխվող է, թե փոփոխվող չէ, խալ է, թե որևէ այլ ախտաբանության հետ գործ ունենք խալի տեղում առաջացած օրինակ։ Ուսումնասիրության հիմնական նպատակն է հայտնաբերել ուռուցքաբանորեն վտանգավոր մաշկի նորագոյացությունները ուռուցքային գործընթացի զարգացման վաղ փուլում, երբ դեռևս մետաստաս չի առաջացել։ Քանի որ Նայիրի բժշկական կենտրոնը բազմապրոֆիլային բուժ հիմնարկ է, այստեղ պացիենտը հնարավորություն ունի անցնել ախտորոշումից մինչև բուժում ցանկացած ուղակ, այսինքն որևէ գանգատով պացիենտը դիմում է ենթադրենք ուռուցքաբանի, որ առաջացել է գոյացություն, նորագոյացություն, որը արունահոսում է, չափերով մեծանում է եւ այլն։ Ուռուցքաբանի կողմից կլինիկական զննման արդյունքում տվյալ պացիենտը ուղղորդվում է դերմատոսկոպիկ հետազոտության։ Դերմատոսկոպիկ հետազոտության արդյունքում որոշում է ախտահարման բնույթը, ախտահարման բնույթից հետո նորից արդեն ուռուցքաբանը որոշում է արդյունքին համապատասխան վիրահատական միջամտության ծավալը։ Արդեն իրականացվում է արդյունքին համապատասխան վիրաբուժական մոտեցում, ենթադրենք նորագոյացությունը վիրաբուժական հեռացման է ենթարկվում և գնում է արդեն ախտահյուսածաբանական հետազոտության։ Ամբողջ անհրաժեշտ գործողությունները իրականացվում են մի բուժ հիմնարկում Նայիրի բժշկական կենտրոնի թիմային աշխատանքի արդյունքում։ Վաղ ախտորոշումը և չարորակ ուռուցքի ժամանակին հեռացումը զգալիորեն մեծացնում են բուժարուների մաշկի քաղցկեղի հաջող բուժման հնարավորությունները։ Ախտորոշումն իրականացվում է նաև նևուսների, խալեր, գորտնուկների, կերատոմաների, բազալիոմաների, լենտիգոյի, պեպեն,
աթերոմաների, ակնեի, ψորիազի եւ այլ պաթոլոգիաների ուսումնասիրման համար։ Եթե նկատում եք պաթոլոգիական փոփոխված նորագոյացությունների առկայություն եւ մաշկային անհանգստացնող այլ խնդիրներ, ապա չպետք է հետաձգել այցը մաշկաբանի մոտ։ Արագ եւ անվտանգ հետազոտությունը դերմատոսկոպիան կօգնի տարբերակել սովորական նեվուսներն ու գնացին նեվուսները չարորակ պաթոլոգիաներից, ախտորոշել մաշկային ամենատարբեր հիվանդությունները։ Մասնագետները վստահեցնում են, վաղ ախտորոշված հիվանդության բուժում ամենաարդյունավետն է։